Եղբայրության կամ թե սիրո, խոսքը ես ձեզ չեմ ավետու, պատգամները չարի բարվո, ձեր ոտքերի տակնեմ նետու, պատգամները չարի բարվո, ձեր ոտքերի տակնեմ նետու. Կյանքն է պայքար գոռու դաժան, չես միր մարդուն և թերիրվել, իրավունքը ուժը միան, վայ հաղթվածին հազար վայեր, տեր կամ ըստրու պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ, մուրջ կամ զնդան պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ, չես սպանի քեզ գսպանե, դու սպանիր քեզ չսպանե, լուց կամ լեց կամ պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ, կամ լաց կամ պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ, կյանքն է պայքար գոռու դաժան, չես մի մարդուն և թերիրվել, իրավունքը ուժ է միան, վայ հաղթվածին հազար վայել, ճշմարտություն չկա ուրիշ, մուրջ կամ զնդան պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ. Ուր է ստանում մեզ երկրի հետ, ինչ է կյանքի նպատակը, ինչ է սկապել մեզ նյութի հետ, դարձել մահի հպատակը, ինչ է սկապել մեզ նյութի հետ, դարձել մահի հպատակը. Կյանքն է պայքար գոռու դաժան, չես մի մարդուն և թերիրվել, իրավունքը ուժ է միան, վայ հաղթվածին հազար վայել, տեր կամ ըստրուկ պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ, կամ զնդան պիտի լինիս, ճշմարտություն չկա ուրիշ, ճշմարտություն չկա ուրիշ, ճշմարտություն չկա ուրիշ,